Վետ մեղադրանքը ան հիմը ապորինի շինցու եւ չգիտեմ եւ երևակայություն շատ մեծ երևակայություն է պետք ունենալ նման երկրանգումներ անելու։ Մեղադրանքի կարադառնամ շատ ինչի՞ մտածում ես համոզվածն։ Նկատում եմ ինչու եք կարծում որ ապորինի է։ Տեսնում եմ, որովհետև կարծում եմ, ասես ես չգիտեմ, ոնց կարա դες բան լինի։ Այսինքն այնտեղ նշվում է, որ ոստիկանությանը հանձնարարել եք ձեր գլխավորությամբ, այդ փորձագետին նշել եք, որ 1000 պարկուճը փոխարինի ոստիկանական պարկուճների հետ, որպեսզի զինված ուժերի այդ պարկուճների հետքերը Մի քանի շատ պրիմիտիվ հարցեր կարան, ես մեղադրանքի միջի չեմ ուզում, կարադառնամ, ես նաև ասում ձեզ, ոստայեցնեմ եւ հավանությանը, որ կարդ ժամանակ հետո, երբ որ հնարավորություն ունենանք իրապես մեղադրանքի որոշմանը ծանոթանալ, ես չգիտեմ մամուլում ինչ ծավալով այն տեղադրված ամբողջությամբ թե չէ, և դրա հիմքում ինչեր կան այսքան են թույլատրելի փաստաթղթերի փաստաթղթերը, որոնք մեզ կտրամադրվեն, ինչը հիմք է տվել նախաքննական նման հիվանդագին ենթադրություններ անելու, այդ բոլորին ծանոթանալուց հետո առավել խարտարկուված կներկայացվի և բոլորը կհամոզվեք, որ այդ մեղադրանքը ուղղակի ոչ թե չկա, չէլ կարող լինել։ Պարոն Հարությունյան, այսինքն դուք հանձնարարություն ոստիկանության այդ փորձագետին քննիչներին չեք տվել։ Քրական ոստիկանության ընթացքում, որը եղել է իմ վարությամբ երկար ժամանակ, չեն եղել ապացույցներ զինված ուժերի կողմից որևէ հակաօրինական գործողություն կատարելու կամ այդ այնտեղ պարկուշներ հայտնաբերելու եւ այլ։ Ես հիմա չեմ հիշում, 1000-ից ավել, 1600 թե 1800 կարծեմ, թվերը լավ չեմ հիշում, պարկուշ էր մենակ դեպքի վայրից հայտնաբերվել, դեռ բազմաթիվ պարկուշներ կային, որոնց պատկանելությունը կարծեմ մի քանի հավ, եթե չեմ սխալվում, կարող ես խաղալ, թվերը շատ այսինք չվեցնեք, որոնց կրակած ձենքերը չէր հայտնաբերվել։ Փորձագետին էլ են ես հասկացա, մեղադրում, ապացույց կերտելու ընդ որում, այդ փորձագետին ոնց հասկացա գրվածից, ապորինի չգիտեմ կարգադրություն, ծուցում կամ նրան դրդել եմ ես, այդ ինչ որ գրածից եմ հասկանում։ Ես նաև հասկացա, որ փորձագետը չի հարցականվել, ինձ նման հարց տվող չի եղել և ես բնականաբար չեմ պատասխանել և դադարում եմ, որ նման պատասխանա, որ այո, ես փորձագետին ինչ-որ հանձնարարություն տվել եմ կամ փորձագետին ինչ-որ հարց քննարկել եմ նման բնույթի։ Ասում եք ձեզ նման հարց չեն տվել, նկատի ունեք նախաքննական մասին ձեզ նման հարց չի ու։ Այո, նախաքննական, որ ինչից վերցրեցին, որ փորձագետի հետ ես ունեցել եմ համաձայնություն, թե նրան էլ են ոնց որ թե ուզում հետախուզում, չգիտեմ ինչ ինքով։ Այո, եւ ինչի ենթադրում է, ինչի ենթադրում է, որ նրանք չեն հարցակցել։ Դե գուցե այլ ցուցմունքներ կան, այլ անձանց կողմից։ Դե հիմա տեսնենք ենթադրություններ են կանում, չեմ ուզում, ենթա, չէ, գոնե ասում եմ նրա մասով, պետք է ցուցմունք տվողը լինի ես։ Ես նման ցուցմունք չեմ տվել։ Ասած իմաստը հենց դա է, որ հա, հնարավոր է ինչ-որ բաներ իրանք փորձեն յուրովի մեկնաբանել, բայց թե խոսքս գնում է իմ ու փորձագետի հարաբերությունների մասին, որի վերաբերյալ պետք է ասեմ ես նման ցուցմունք չեմ տվել։ Նախ սկսենք ներդրել, որ ինձ չեն հարցակննել, եւ որ հարցակննեին էլ նման ցուցմունք ես չէի տա, որտե չէի տա խուսափել, չի եղել նման բան։ Իսկ առհասարակ մեղադրանքը ինքը իրենով սա ընդամենը թելի շարունակություն է իրենց գծած, չգիտեմ, ուղղություն ասեմ, դա վարկածել չի, իրենց բռնած ուղղության ոնց որ ձեռքը գերի են ընկել, և հիմա արհեստարտին սենց փորձում են ինչ-որ բաներ ստեղծել, չեմ կարծում դա հաջողություն կբերի։ Եվ դուք պատրաստվում եք գալ Հայաստան։ Դեռ չգիտեմ, որովհետև իմ ուժման հետ կապված խնդիրները դեռ չեմ ավարտել, ամսի 19-ին նոր նշանակված հերթական հետազոտումը, որի վերաբերյալ նույնպես բժշկական փաստաթուղթ տրամադրվել է նախաքննական մարմին, դրանից հետո արդեն ընթացքից գերեվա և անպատասխան որոշումներ եք կայացնել, որ ես հրավիրվել եմ որպես վկա երկու դեպքում էլ, և սեպտեմբերի 10-ին և հիմա ամսի 30-ին։ 10-ից ամսագիրը ստանալու վերաբերյալ ձեզ արդեն ներկայացրեցի,
Եվ ամսի 30-ին։ Ամսի 30-ը էլի սեպտեմբերի նկատի ունեք։ Չէ, արդեն հոկտեմբերի։ Իհարկե ծանցագիրը վերող անձի հետ նույնպես հեռախոսային խոսակցություն ունեցա, բացատրեցին գտնվելու վայրը, խնդրեցի փոխանցել ծանցագիրը, որպեսզի ես կարողանամ քննիչի հետ կապնել։ Դրանից հետո իմ ներկայացուցիչին գրավ, որ պարզապես ներկայացրեց քննիչին, վկայակոչելով նախորդ ծանոթությունը, դրա վերաբերյալ կրված հետերեկատվությունը, և հայտնել ենք, որ գտնում ենք, նույնպես կրկնել ենք Մոսկվա ուժման նպատակով, ինձ կարծեմ հիմա Նվարդյան ես ուղղակի գրավոր բացեմ, ավելի ձեզ հստակագրային։ Հոկտեմբերի 20-30-ին ստացրեն ծառը, դեպի կարծեմ, որ Վարդան Հարությունյանը բժշկական հետազոտության և ուժման նպատակով գտնում է Մոսկվա քաղաքում, չի կարող ներկայանալ հարցաքննության, սակայն առանձնացության դեպքում պատրաստ է հայտնել իր գտնվելու կոնկրետ հարցը։ Ուժման ժամկետների վերաբերյալ դեռևս հստակ տեղեկություններ առկա չեն, սակայն Հայաստանի Հանրապետության վերադառնալուն պես Հարությունյանը պարտավորվում է այդ մասին երեկացնել վարույթ իրականացնող մարմին։ Միաժամանակ ներկայացրել ենք իր վերաբերյալ Մոսկվայի կլինիկական հիվանդանոցից տրված եզրակացությունը, հետազոտությունների, կորոնոգրաֆիա և դրանից բխող ստենդավորման առանձնացության կամ բացակայության հարցը պարզել վերաբերյալ փաստաթուղթը։ Ընդ որում, ես ցանկանում եմ ընդգծել պարտադիրով, վկան չունի պարտավորություն իր բնակության վայրի հասցեի վերաբերյալ տեղեկատվություն տալու այդ արգելքը։ Սակայն հաշվի առնելով իմ երկարամյա քննիչի աշխատանքը, նաև հարգանքը իմ կոլեգաների նկատմամբ և կարևորությունը, ես վկայակոչել եմ հատուկ նաև դա, որ պատրաստ եմ անհրաժեշտության դեպքում տրամադրել տեղեկատվություն իմ Մոսկվա քաղաքում բնակության և այլ տվյալների վերաբերյալ։ Չնայած դրան, հաջորդ օրը առավոտյան, արդեն ամսի 31-ին, ես ինքս զանգահարել եմ հատուկ քննչական ծառայության քննիչներին։ Նկատի ունեք 3։ 3, այո, 3 առավոտյան։ Խոսել եմ երկու քննիչների հետ, ովքեր ումանումից ես ստացել եմ ծանոթագրեր։ Խնդրել եմ արձանագրել մեր հեռախոսային խոսակցությունը և դրա վերաբերյալ կազմել համապատասխան տեղեկան արձանագրություն առ այն, որ ես զանգարեցի և ի լրումն իմ ներկայացուցիչի տված գրության նրանց տվեցի իմ բնակության վայրի հարցեն, այսինքն Մոսկվա քաղաքի այն հարցեն, բնակարանը, որտեղ ես բնակվում, և իմ հեռախոսի համարը, որին որ դուք նաև զանգարել եք, և մենք միասին այդ համարով հեռախոսով խոսում ենք։ Քննիչներից որևէ մեկը ինձ չակնարկեց, որ խոսք է գնում կամ կարող է առհասարակ խոսք գնալ հետախուզման կամ առավել մեղադրանք առաջադրելու կամ առավել ևս հետախուզման մասին։